Բացամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Ողջունում ենք բոլորիդ, սիրելի մեղրեցիներ։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք ձեզ, որ հպարտանում ենք ձեզնով, որ խոնարհվում ենք ձեր առաջ, եւ ներողություն խնդրելով մեր բոլոր սխալների եւ բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, երկի մասնակիցներ մոտիկ եկեք։ Բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրելի մեղրեցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորին։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք ձեզ, հպարտանում ենք ձեզնով և խոնարհվում ենք ձեր առաջ, ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Ողջունում ենք ծափերով, ողջունենք պատշգամբներից, մեզ հետևող, մեր սիրելի մեղրեցիներին։ Սիրելի մեղրեցիներ, ողջունում ենք բոլորիդ, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր հավատարմությունը, մեր նվիրվածությունը արտահայտելու, ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Ողջունում ենք մեր բոլոր մեղրեցի հայրենակիցներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը և խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Սիրելի մեղրեցիներ, մենք եկել ենք ձեզ մեր հարգանքը, մեր հավատարմությունը, մեր նվիրվածությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլտված բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրելի մեղրեցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլտված բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում, որ Ագարակում ապագա կա, ապագա կա,
մեղրեցիներ, մենք եկել ենք ձեզ, մեր հարգանքների հավաստիքը արտահայտելու, մեր նվիրվածությունը և հավատարմությունը արտահայտելու և ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների և բացթողումների համար, ասելու, որ սիրում ենք ձեզ, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր բերել ենք ձեզ, հետևյալն է, որ Մեղրիում, որ Ագարակում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ծափերով ողջունենք պատասխաններից մեզ հետևող մեր սիրելի մեղրեցիներին, ողջունում ենք բոլորիդ, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում, որ Ագարակում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ծափերով ողջունենք մեր մեղրեցիներին։ Սիրելի մեղրեցիներ, ողջունում ենք բոլորին։ Ողջունում ենք բոլորին, ծափերով ողջունենք մեր մեղրեցիներին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Ագարակում, որ Մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, մենք եկել ենք ձեզ, մեր հարգանքների հավաստիքը, մեր հավատարմությունը և նվիրվածությունը արտահայտելու, բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում, որ Ագարակում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, մենք եկել ենք ձեզ, մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր նվիրումը, մեր նվիրվածությունը և հավատարմությունը արտահայտելու, ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք ձեզ, հետևյալն է, որ Ագարակում, որ Նռնաձորում, որ Մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ծափերով ողջունենք մեզ միացած, միացող պատասխաններից, պատուհաններից, մայթերից, մեզ հետևող մեր սիրելի մեղրեցիներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր նվիրվածությունը, մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք ձեզ, հպարտանում ենք ձեզնով և խոնարհվում ենք ձեր առաջ և ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ մի րոպե, բայց ամենակարևոր ուղերձը, որ մենք ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Մեղրիում, որ Ագարակում
Apagaka! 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 Ողջունում ենք մեր սիրելի մեղրեցիներին։ Սիրում ենք բոլորին։ Հպարտանում ենք բոլորովը եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Մենք եկել ենք սիրելի մեղրեցիներ, ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր նվիրվածությունը եւ մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ մասողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր բերել եք ձեզ, հետեւյալն է, որ Մեղրիում, Ագարակում, ապագակա, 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 Ներողություն հարց ունեմ, էլի։ Հարց դիմում խնդրակ մեր տարածաշրջանի բազմաթիվ բնակիչների կողմից։ Ես Պարեստազորի գնդապետ եմ, Բագրատ Զաքարյան։ Երեխեք ջան, հիմա մեծերը թոփոցան։ Ես Պարոն Փաշինյան, ես խոսում եմ բազմաթիվ մեղրեցիների անունից եւ խնդրում ձեզ եւ ձեր կառավարությանը։ Ես ուզում եմ խոսել մի մարդու մասին, ով իր ամբողջ կյանքը նվիրել է պետության, պետականաշինությանը եւ ամբողջ կյանքը դրել է նրա զարգացման գործի մեջ եւ երբեք ոչ մի կառավարության կողմից չի գնացել։ Խոսքը Դավիթ Մաթեոսյանի մասին է։ Ես խնդրում եմ ձեր որոշումներում եւ ձեր կառավարության հետ միասին որոշում կայացնենք Դավիթ Մաթեոսյանի բոլորն են ճանաչում, այդ թվում նաեւ դուք ինչ անցյալ ունի Դավիթ Մաթեոսյանը, որին կարելի է շնորհել ազգային հերոսի կոչում, ի տարբերություն շատ շատերի թողիցներ են, ով համաձայն չի լինի դա թողնա իր անձնական կարծիքը, իսկ մեղրեցիները իրենց ամբողջ հոգով սրտով ճանաչում են այդ մարդուն եւ իր արած դրածը։ Բոլորս գիտենք հանրապետության մասշտաբով թե ով է ինքը։ Շատ լավ, շատ լավ։ Նախ ուզում եմ ասեմ, որ Դավիթ Մաթեոսյանը իմ ընկերն է եղել։ Եվ ես ուզում եմ դուք իմանաք, որ նրա մահվանից ոչ շատ առաջ ես նրա հետ հանդիպում եմ ունեցել եւ մենք խոսակցություն ենք ունեցել եւ նրան ներգրավել եմ կոնկրետ պետական խնդիրների կատարման գործում եւ ես ձեզ լսեցի, ես կարծում եմ, որ այո արժանի է, բայց ես չէի ուզում եւ չէի կարող զուտ իմ ընկերական հարաբերության տրամաբանության մեջ այդ հարցը դնել եւ շնորհակալ եմ ձեզ, որ այդ հարցը բարձրացնում եք պետական բարձր պարգևի արժանացնելու եւ ես ձեզ խոստանում եմ, որ դա անպայման կդիտարկվի։ Հիմա չեմ կարող ասել կոնկրետ ինչ, բայց անպայման կդիտարկվի։ Հարցերը բազմազան են, գիտենք, որ ժամանակի մեջ չեք տեղավորում եւ մեկ քաղաքական հարց, որը ուզում է շատ շատերի բնակության մեջ։ Մեկ քաղաքական հարցը մենք հանրահավաքի հարցը դրենք ես կապանի հանրահավաքի ժամանակ։ Դրան էլ ենք համաձայն։ Ուզում ենք իմանալ երկրում ընտրություններից հետո, եթե դուք 51% եւ ավելի ձայներով տոկոսով մտնեք կառավարություն, դուք պատրաստ եք առողջ քաղաքական ուժերի հետ միասին երկիրը հանեք այս ճգնաժամային վիճակից։ Ես կարծում եմ, որ չկա մի իրավիճակ, որ հնարավոր չի երկիրը փրկել այդ վիճակից։ Ես խնդրում եմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դուք եւ ձեր կառավարությունը համագործակցեք բոլոր այն ուժերի հետ, ում մեջ դուք առողջ մարդ եք տեսնում, առողջ հայի տեսակ եք տեսնում։ Այնքան ընդունելի հարց եք բարձրացնում եւ անպայման կդիտարկենք բոլոր այդ հնարավորությունները։ Շնորհակալ եմ ձեր մոտեցումների համար։ Ողջունում ենք ձեզ սիրելի մեղրեցիներ։ Մենք այսօր եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիք արտահայտելու, մեր հավատարմությունը եւ մեր նվիրվածությունը արտահայտելու, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետեւյալն է, որ Ագարակում, որ Մեղրիում ապագակա, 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 ապագակա,
պատշգամբներից եւ մայթերից եւ պատուհաններից մեզ միացող, մեզ հետևող, մեզ սիրելի հայրենակիցներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերում ենք, հետեւյալն է, որ Մեղրիում, Ագարակում, ապագա Պիկյան գնանք ստեյց։ եղբայր Ժորջա, մենք հիմա ենք քաջարան, սիրելի կապանցիներ, սիրելի քաջարանցիներ, սիրելի սյունեցիներ, մենք հիմա շարժվում ենք քաջարան, քաջարանում էլ ենք քայլեր քանելու, որից հետո Կապանի կենտրոնական հրապարակում տեղի կունենա հանրահավաք։ Մի քիչ կարող է ուշանանք, խնդրում ենք ներողամիտ եղեք եւ Կապանում հանդիպում ենք, որտեղ հանրահավաք կլինի, ելույթներ կլինեն եւ կհնչեն բովանդակային հարցերի պատասխաններ։ Լավ եղեք։ Շնորհակալ ենք բոլորին։ Եվ ուրեմն Բայ բրջան ուշանում ենք, այդքան չենք կարող սպասել։